Հետրվարի 3-ին Լանտերմեն Auditorium-ում երկար սպասված համերգ Հայ երգի երեկո Հայկական երգարվեստի լավագույն ստեղծագործություններն են հնչելու սիրված երգիչների կատարմամբ Հայկական ժողովրդական կոմպոզիտորական լավագույն երգերի անաղարտ կատարումներ Փետրվարի 3-ին Լանտերմեն Auditorium-ում Տուրքը կարոտա մնացել Ես երաժշտությանը, ինքան շատ ախոտանեմ սուրքի մեջ ընդհանրապես, որ մենք քիչ-քիչ կարծում ենք սկսում ենք հեռանալ ժողովրդական երաժշտություն, ինչ որ կատարվում է այսօր, ես երաժշտություն ոնց են զում բուսանական երգում, ոնց են զում աշխական երգում, ես կարծում եմ իմ կյանքի լավագույն պահերից մեկն եմ ապրում։ Ես ինձ մի բան գիտեմ, մարդը ապրում է 70-80 տարեկան, բայց այդ տարիների ընթացքում մարդը ինքն իրեն լավ է զգում, երբ որ շատ լավ է զգում ինքն իրեն, թե երաժշտությունից հուզված, թե ֆիլմերի, թե թատրոն դիտելուց, մարդը այդ ժամանակ էլ ապրում, լիարժեք ապրում իր կյանքը։ Այսօր այս ժողովուրդը, ես էլ ինքլուդ միասին, մենք լիարժեք կյանքով ենք ապրում, ես մի գեղեցիկ երկու ժամը նրցած լսում ենք ես երաժշտությունը, հիանալի կազմակերպված, որ դեկորացիայի պետքություն չկա, լուսավորության պետքություն չկա, մարդիկ ըմբոշխում են հայկական ժողովրդական մաքուր բուսանական աշխարհական երգեր, ես ցնցված եմ ու շատ ուրախ եմ ես ջահելներին եւ ուրախ եմ, որ դեռ կան ժողովուրդը, որ դեռ լսում են ժողովրդական ու աշխարհական երգեր։ Եթե ուրիշ բան չունենամ, երրորդ համերգին լելի կգամ։ Այսօրվա երեկոն, որը ես ընկնդրեցի ու հրավիրված էի, հրաշք մի երեկո էր, մի փունչ Հայաստան էր այսօր բեմում, երգում էին բոլորը մեր հայկական, մեր սիրուն էին երգերը, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնեմ մեր Օղլախչյանին, որը կարողանում ես ազգայինը պահել, ժողովուրդը կանի գնում, սկում է, որ ինչ ուզում ես արա, ուր ուզում ես գնա, քո ազգայինը, քո հայկականը, քո աղուպի բարով երգից լավը չկա աշխարհում։ Ու այսօր այդ բոլորը մենք ստացանք։ Այսօրվա նման հրաշք երեկո, այսօրվա նման հրաշք կատարողներ, այսօրվա նման հրաշք երաժիշտներ և այսօրվա նման հրաշք հանդիսատես հազվագյուտ է լինում։ Շնորհակալ եմ, ասում, որ այդ երեխաները կան ու մեզ այսօր լավ երեկո պարգևեցին։ Հանկացած պահի, երբ որ հայրենիքում եղել է անախորժություն, վատ իրավիճակ, հոգևոր ինչ-որ սով ենք ապրել, ձգվել ենք դեպի մշակույթը և մշակույթն է հայ ժողովրդին ուժ տվել, սպեղանի եղել վերքերին և կարծում այս երեկո ազգովի համայնքում վայելեցինք հրաշալի ազգային ինչ-որ առումով նաև զարթոնք, հուսամ սա կլինի շարունակական։ Սիրուներ, շատ, ես շատ ուրախ եմ, որ եկա ամպանա, ամբողջը լավ էր։ Բոլորը գեղեցիկ, շատ լավ դրամատուրգիչներով դուրս են գալիս, շատ գեղեցիկ էր, շնորհակալ եմ։ Շատ լավ էր, շատ հաջող էր, շատ լավ անցավ։ Բոլորի երգերը, բոլորն մանավանդ Արսեն Սաֆարյանին, հետո էլ Մավրին։ Շատ շնորհակալություն կազմակերպիչներին, շատ լավ էր, մեծ զգացմունքներով, մեծ էմոցիաներով, բայց ինձ համար Մավր Մկրտչյանը ամենան է, մանավանդ Հեյ Հոգի ջան երգը իմ հոգին էլ է տակուր վրա անում, շնորհակալություն բոլորին։ Շատ լավ էր, մերսի, շատ շնորհակալ, շատ սիրեցի։ Հրաշալի համերգ էր, հայրենասիրական ոգի, որ կարոտենք հայրենիքին, այդ ուժը, այդ սերը մեզ փոխանցեցին։ Կատարյալ էր համերգը։ Շատ հրաշալի, շատ լավ, շատ հիանալի։
an cărcăneli, an necara greli, ce ghitem, ce mcara necara greli, an ali, mavri, catarumă vor an necara greli, ce ghitem, bolorine, bolorine. Ce hectanul, duc este râti ce hectanul mai tot. Menc este râti, dar nu menc urahutiun, huzbat zenc șat, șat astăvat zenc, eligă canc, tor elinini, esa mercnere, ajah cărgănven, șat urah călinen. Մաքրամաքուր հայրեն երկերը մեզ համար շատ մեծ հաճելի էր, մեծ բավականություն ենք ստացանք, իհարկե որ հայրենիքի լուրի են բերել, մեր կրուններն են եկել մեզ համար երկեսի, մենք շատ ուրախացանք եւ շատ շնորհակալ ենք երկիչներից, որ ներողություն են կրել եկեն եւ պարոն Օղլախչյանից եւ բոլոր կազմակերպությունից. Իրոք որ շատ հաճելի, միշտ այսպես բաներ արենք, մենք էլ ուրախանանք։ Գոհունակություն, ուրախություն, հրճվանք, շատ շնորհակալ ենք կազմակերպիչներին, երկիչներին, բոլորին։ Չեմ կամբացատրում, շատ մեծ մի ուրախություն ենք տանում հետներս, հայրենիքի սերը ամեն ինչը հետներս։ Եվ ցանկանում ենք մեր այդ երիտասարդ սերունդը էլ ավելի լավ անան, ավելի Հայաստանում էլ լինի խաղաղություն ամեն տեղ եւ մեր ես հրաշալի երիտասարդությունը։ Ես ուզում եմ երկրորդ անգամ, քանի անգամ էլ լինի գամ, ուրախանամ։ Շատ սիրացինք, շատ շնորհակալ ամենից, ամենից, թե ձեզանից, թե երկիչներից, բոլորից, բոլորից։ Եվ հիշում եմ, որ երկրորդ համերգը կրկնակի երջանկացնի մեր հայ ժողովուրդը։ Կսպասենք հաջորդ համերգին։ Շատ հաճելի էր ելույթը, շատ շատ հաճիկ ստացանք։ Հաճելի էր մեր հայ երկիրու Երևան, մենք շատ, այսինքն շատ ուրախ եղանք եւ մանավանդ մերսի բաց երկիչները տեսանք եւ շատ հաճելի ժամանակ մը անցուցինք եւ հույսով մոտ ադենեն նորեն բիդիքան եւ ելույթը բիդի ցիդենք անցյուս։ Անպայման ճիշտ ասած մի հատ երկիչների հետ խոսեցիմ եւ ասացին իմ ուզած երկերից որոնք են, ինքս անպայման երկրորդում երեքեմ դրա։ Ոգևորված եմ եւ լցված ամեն ձեւի։ Շատ լավ, շատ։ Գիտեք, այս մեր վերջի ժամանակներում այնքան շատ է դատարկվել մեր հոգին, այսօր ամբողջովին լիցքավորվեց։ Ես իսկապես հիացած գնում եմ տուն եւ ուզում եմ, որ մեր հայրենիքը այսօրվա երկերի պես ծաղկուն լինի։ Ցնցված եմ եւ կարծես հայրենիքս տեղափոխեցին էստեղ։ Միայն շնորհակալություն եմ հայտնում, Ռոբերտ Օղլախչյանին, որ այս հաճույքը պատճառեց մեզ։ Շատ լավ էր, ապրեն երեխեքը, շատ ամեն ինչ լավ անցավ։ Անհրաժեշտ է, անպայման անհրաժեշտ է, արդեն երկրորդ համերգը որոշվել է, որովհետև այսօր սոլդաուտ էր եւ բացի դրանից էլ ինձ թվում է շատ մարդիկ ասում են երկրորդ անգամ մենք կգանք համերգին, անպայման ելնելու, ամսի 3-ին ելնելու, փետրվարի 3-ին, այսինքն դալիջում երկրորդ համերգը կլինի եւ ինձ թվում է ոնց որ սա ավելի փորս այս համերգից հետո ավելի լավը պետք է լինի, էլի, որտեղ մարդիկ 3 օր առաջ են եկել, նոր եկել էին, նոր ադապտացվում են, պատկերացնում եմ ամսու 3-ին էլ ավելի լավ համերգ է լինելու։ Այս 299-րդ իմ համերգն էր, գրում հաշվում եմ ես, եւ ամսու 3-ին կլինի 300-րդ համերգը, որից 50-ը ժողովրդական համերգներ է եղել, էլի, այնպես որ մենք էլ մի փոքր լումա ենք ներդնում, որովհետև մեր ազգի մեջ նմանատիպ ակրամակուր երաժշտություն ավելի սերմանենք եւ սա անհրաժեշտություն է տեսակ համերգներ կազմակերպելը, ակրամակուր երաժշտությամբ համերգներ, եւ պատկերացրեք բեմի վրա 10 երկիչներ էին այսօր, 10 երկիչներ, երաժիշտներ եւ այս ամբողջը մեծ աշխատանքի շնորհիվ էր, որի համար շնորհակալությունը մայնում բոլոր են կազմակերպություններին, բոլոր են մարդկանց, որոնք ամեն մեկ իրենց փոքր լումա ունեցան այս գործի կայացման համար։ Ձեզ էլ նույնպես շնորհակալություն։ Փետրվարի 3-ին Լանտերմեն Աուդիտորիումում երկար սպասված համերգ Հայ երգի երեկո։ Հայկական երգարվեստի լավագույն ստեղծագործություններն են հնչելու սիրված երգիչների կատարմամբ։ Հայկական ժողովրդական, կոմպոզիտորական լավագույն երգերի անաղարտ կատարումներ, փետրվարի 3-ին Լանտերմեն Աուդիտորիումում։